Marisol Urreota, Ulurre Amboja, Tome Jave, Aizarrabota, Aragin Kailera, Desnoritz Dandagume, Okus Mecham Timetker, Anzain Eranume. Ես կում եմ որ ոչինչ չկա այս լրության մեջ, լրության մեջ, խոսում է երկինքը, կորում է երկինքը, ուր են մարդիկ, լուր են մարդիկ, կորում են բարե Չանորոշը համրացած մի սպասում կադեր, կասկացից կամ վախից ընված չխոսող սխալներ կանդեր, դժվար է այստեղ գտնել, թե ով է անարդար, ով է հարազատը, ով է իրականը, խոսում է երկին Ti stai.